Ողջույն աղջիկներ ջան, ձեզ եմ ներկայացնում իմ հերթական գնումները իմ սեփական օնլայն խանութից։ Սկսեմ տնտեսական ապրանքներից, հա, վերցրել եմ մեր լաքահանող փոշին, որը միշտ օգտագործում եմ բալիկիս հագուստների համար, մի գտա լցնում եմ, մի գտա լվացքի փոշու հետ, միանգամից լվացքի մեքենայի մեջ։ Եվ այդ բելի վճելը նախատեսված սպիտակ հագուստների համար, ես այն օգտագործում եմ, ես 3 տարի է արդեն ինչ ֆաբերլիկում եմ, մոռացել եմ ժավել ասվածի մասին, զերծ եմ պահում ընտանիքիս բոլոր տիպի քիմիաներից, թե տնտեսական ապրանքներով սկսած, թե սննդից վերջացրած։ Ինձ համար առողջ ապրելակերպը դա ամենաառաջինն է առողջությունը մեր կյանքում։ Այստեղ իմ ուլտրականդիցիոներներն են, որը այս հոտը շատ-շատ եմ սիրում, մշտական օգտագործում եմ ես իմ լվացքի հետ, սիրում եմ, երբ որ հագուստից անուշ հոտ է գալիս։ Մեր ամանի հեղուկը բոլորից շատ ծանոթ և զուգանի համար նախատեսված կամ առասարակ սենյակների համար նախատեսած օդափոխիչը, ես միշտ վերցնում եմ անձի տաբակը, հակածխախոտայինը, սրա հոտը շատ-շատ եմ հավանում։ Այստեղ են ուրեմն կալգոտկաներ, վերցրել եմ 2 հատ 20 դե, մեկը սև, մյուսը պիսոչնի գույնը, ահա, և վերցրել եմ մի հատ էլ 40 դե սև գույնը մի քիչ հաստոտ, ահա, սա մեր կալգոտկաները։ Ուրեմն անցնենք նվերների շարքին, քանի որ առջևում աման օր է և ես արդեն հիմիկվանից պատրաստվում եմ բոլորի համար նվերներով ապահովեմ ինձ, հա։ Ես վերցրել եմ ահա այս հավաքածուներից, սրա մեջ պարունակում են 3 հատ 15 միլիանոց տարբեր օծանելիքներ։ Նախ ասեմ, որ քանի որ նրանք տարբեր բույրեր են, շատ ավելի նախընտրելի է, որպեսի մարդը ծանոթանա, այսպես ասեմ, մեր բույրերին, ինչպես նաև ես իմ նվերներ տալու նպատակը ամբողջ հենց գովազդն է, հա, ես մարդուն նվեր տալով գովազդում եմ իմ ապրանքատեսականին, իմ սեփական խանութի, և ինքը որպես նվեր տուփը շատ սիրուն է, հենց նվերի տեսք ունի։ Վերցրել եմ ուրեմն աղջիկներ ջան 4 հատ տուշ, մեր տուշերից եմ վերցրել, սրանք են նախատեսված են նվերների համար։ Այստեղ վերցրել եմ բոտանիկա շարքից շամպուն և 50 պլյուս տարիքային ցերեկային քսուկը և աչքերի կոպերի քսուկը։ Ոյ, թուղթս ընգել է այստեղ աղջիկներ, երազել, որոշում կայացնել և խոսքի տեղ լինել միջև վերցա, այսպես փակցրած է իմ պատին։ Այստեղից աղջիկներ ջան, այստեղ ուրեմն նայեք, վերցրել եմ ահա մեր այս ձեռքերի խնամքի պադարոշնի նաբորը, հենց նավագոտնի, շատ մատչելի, ընդամենը 1100 դրամով, մեջը 3 հատ խնամքա ձեռքերի համար։ Ես նախապատրաստել եմ մի հոգու համար, ահա այսպիսի ամանորյա նվեր, տուշը և ձեռքի խնամքը միասին, և էժան և որակով։ Այստեղ է մեր 17-րդ կատալոգը, և աղջիկներ ջան, վերցրել եմ մեր ընկերության, ահա այսպիսի տոպրակներ, ճիշտ ասած իրանք շատ-շատ մեծ էին, բայց ամեն դեպքում կօգտագործեմ, ես միշտ վերցնում եմ մեր տոպրակներից և նվերները տալիս եմ հենց իմ սեփական խանութի տոպրակներով, ինչը նաև վկայում է հենց գովազդի մասին։ Այսքանը սիրելի աղջիկներ ջան, բոլորիդ մաղթում եմ բարի գնումներ, շուտով ամանոր է, խնայեք ձեր գումարները և մարդկանց նվիրեք որակյալ ապրանքներ, շատ մատչելի, 2-ը 1-ում որակ և խնայողություն։ Այսքանը սիրելիներս, առջևում սպառավաճառքը, շտապեք օգտվել և կատարել խելամիտ գնումներ, բոլորիդ հաճելի օր եմ մաղթում։